Եվ երբ ժողովուրդը նրա շուրջը խռնվեց, սկսեց ասել. Այս սերունդը չար սերունդ է, նշան է ուզում, և նրան երկնքից այլ նշան չի տրվի, բացի Հովնանի նշանից, որովհետև ինչպես Հովնանը նշան եղավ նինվեացների համար, նույնպես մարդուորդին նշան կլինի այս սերնդի համար։ Հարավի դշխոն դատաստանի ժամանակ հարություն պիտի առնի այս սերնդի մարդկանց հետ և պիտի դատի նրանց, որովհետև նա երկրի ծագերից եկավ լսելու Սողոմոնի իմաստությունը։ Բայց ահա Սողոմոնից մեծը կա այստեղ։ Նինվեի մարդիկ դատաստանի ժամանակ հարություն պիտի առնեն այս սերնդի հետ և պիտի դատեն նրան, որովհետև Հովնանի քարոզությամբ ապաշխարեցին։ Բայց ահա Հովնանից մեծը կա այստեղ։ Ոչ ոք ճրակը վառելով ծածուկ տեղ չի դնի, այլ կդնի աշտանակի վրա, որպեսզի մտնողը կարողանա տեսնել։ Մարմնի ճրակը աչքն է, երբ աչքն առողջ է, ամբողջ մարմինը լուսավոր կլինի, իսկ երբ աչքը պղտոր է, մարմինն էլ խավար կլինի։ Արդ զգույշ եղիր, գուցե այն լույսը, որ քո մեջ է, խավար լինի։ Եթե քո ամբողջ մարմինը լուսավոր է և նրա մեջ խավարի մաս չկա, ամեն ինչ այնպես լուսավոր կլինի, ինչպես երբ ճրակն իր շողերով լուսավորի քեզ։ Եվ մինչ նա խոսում էր այս բաները, մի փարիսեցի աղաչում էր նրան, որ իր մոտ ճաշի, և նա մտավ ու սեղան նստեց։ Երբ փարիսեցին տեսավ, զարմացավ, որովհետև Հիսուսը ճաշից առաջ չլվացվեց ըստ կրոնական օրենքի։ Տերը նրան ասաց. «Այժմ դուք, փարիսեցիներդ, բաժակի և պնակի արտակինն եք մաքրում, իսկ դուք ներքուստ հափշտակող եք և լի չարությամբ. Անմիտն էր, չէ՞ որ նա, ով արտակինը ստեղծեց, նաև ներքինը ստեղծեց. Բայց տեսեք, թե ինչն է իսկապես արժան. Ողորմություն տվեք, և ահա ձեր ամեն ինչը մաքուր կլինի. Բայց վայ ձեզ, փարիսեցիներիդ, որ տասանորդ եք տալիս անանուխի, փեգենայի և ամեն տեսակ բանջարեղենի, բայց զանց եք անում Աստծո արդարությունն ու սերը. Այս բաները պետք էր անել, բայց մյուսները զանց չանել»։ Վայ ձեզ, փարիսեցիներիդ, որ ժողովարաններում բարձր գահերն եք սիրում, իսկ հրապարակներում առաջին ողջունն եք ստանալ։ Վայ ձեզ, որ անհայտ գերեզմանների պես եք, մարդիկ քայլում են նրանց վրայով և չգիտեն։ Օրենքի ուսուցիչներից մեկը պատասխանեց և ասաց նրան. «Վարդապետ, այդ բաներն ասելով մեզ էլ ես նախատում»։ Եվ նա ասաց. «Վայ ձեզ ևս, օրենքի ուսուցիչներ, որ մարդկանց դժվարակիր բեռներ եք բարձում, բայց դուք ինքներդ մեկ մատով իսկ բեռներին չեք դիպչում»։ «Վայ ձեզ, որ մարգարեներին շիրումներ եք շիրում, մինչդեռ ձեր հայրերը նրանց սպանեցին»։ Դրանով վկայում եք, որ կամակից եք ձեր հայրերի գործերին, որովհետև նրանք կոտորեցին մարգարեներին, իսկ դուք նրանց գերեզմաններ եք շինում»։ Դրա համար Աստծո իմաստությունն ասաց. «Նրանց մեջ մարգարեներ և առաքյալներ կուղարկեմ, և նրանցից ոմանց պիտի սպանեն և հալացեն, որպեսզի այդ սերնդից պահանջվի արյունը բոլոր մարգարեների թափված աշխարհի սկզբից»։ Աբելի արյունից մինչև արյունը Զաքարիայի, որը կորստյան մատնվեց զոհասեղանի և տաճարի միջև։ Այո, ասում եմ ձեզ, պիտի պահանջվի այդ սերնդից։ Վայ ձեզ, օրենքի ուսուցիչներիդ, որ թաքցնում եք գիտության բանալիները, դուք չեք մտնում և մտնողներին էլ արգելում եք»։ Եվ երբ այս բոլորը նրանց ասաց, ամբողջ ժողովրդի առաջ ամոթահար եղան, և դպիրներն ու փարիսեցիները սկսեցին խիստ չարանալ և բանավեճի բռնվել նրա հետ շատ բաների համար, և սպասում էին նրա բերանից ինչ-ինչ խոսքեր որսալ, որպեսզի չարախոսեն նրա մասին։